Աքսիոմատիկ ճշմարտություն է, որ պետք է հարևանների հետ լավ հարաբերություն ունենալ, լավ ապրել, խաղաղ ապրել, չլինել բլոկադայի մեջ։ Այսքանը Արսեն Թորոսյանը ճիշտ է ասում, բայց միայն այդքանը։ Ու այդտեղից հետո սկսում է բուն մանիպուլյացիան։ Քննարկման հարց է, արդյոք սփյուռքահայերը իրավունք ունեն պահանջներ ներկայացնելու, եթե այստեղի քաղաքացի չեն, եթե թողել գնացել են այլ երկրներում են հարկեր մուծում, իսկ Հայաստանում ապրողներն են կրում նեղությունները մաշկի վրա։ Իսկ եթե գնացել են այնտեղից այստեղ փող են ուղարկում, ներդրում են անում, իսկ եթե նաև քաղաքացի են, իսկ եթե զուտ պարզ ու անկախ ամեն ինչից հայ են, ապրում են այն ամենով, ինչով մենք ենք ապրում։ Այդ դեպքում առնվազն սփյուռքահայերը իրավունք ունեն թե պահանջելու, որ իրենց շահերը չդավաճանեք, որպես Հայաստանի իշխանություն, իրենց սերունդների արդար պայքարը չդավաճանեք։ Ու ՔՊԱ-կանը սփյուռքահայերին վերաբերող նման գրառում անելու առնվազն բարոյական իրավունքը չուներ, թեկուզ նրա համար, որ Նիկոլը հեղափոխությունից հետո գնացել էր Լոս Անջելես ու միտինգ էր անում, խոստումներ էր տալիս հայրենիքի, հայրենիքում ապրողների մասին։ Այդ սփյուռքն էր գումար հանգանակում, որ այստեղ ուղղեք պատերազմին, իսկ ՔՊ-ն մտցնում էր բյուջե ու պատերազմի ժամանակ Արցախ մեկնող ՔՊԱ-ականներին գործուղման գումար տալիս։